Սիրուն բաներ ենք տնում, մետաղական արգելափակոսներ ենք տնում գետի բերանում, էլի շատ Սիրուն ճարտարապետական տեսք ունի, պարոն վարչապետ։ Միշտ եք իրակերով աշխատում, թե ես թե իմ այդ հետ կապված ես աշխատում, երբ եք մտածում, որ բան անել, ավարտեք։ Ավարտել մայթերը երևի երեք հոգշաբաթը մեկ ավարտել։ Բա ճանապարհի վերջին շերտը։ Ճանապարհի վերջին շերտը դե լավ։ Քաղաքի մեջ դեռ գեղատնտական տեսքը գետի բերան շատ ցին բան ու ստանա, ողակի մեջ դեռ։ Այդ գետի բերան, էքսա։ Չէ, այնի չէ, չէ, ես մեկ ու, ես ողջի ով արդեն։ Չի ողջի շատ ցին ստացվել։